Շնորհակալություն Շիրակ Թորոսյան։ Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար պարոն Սուրեն Պապիկյանին։ Պարոն Պապիկյան, այս հարցի շուրջ, որ պետք է բարձրացնեմ, մեկ երկու անգամ մենք զրուցել ենք, եւ ես կարծում եմ, որ զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում բաց կա, որը պետք է մենք համատեղ ուժերով հարթենք։ Խնդիրը ինչի մասին է։ Այդ օրենքում բանակից ազատվելու հիմքերում թվարկված է նաև հետևյալ դրվագը։ Այն 18 տարին լրացած քաղաքացիները, ովքեր ընդունում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և իրենց սկզբնական երկրում անցել են զինվորական ծառայություն 12 ամիս կամ այլընտրանքային ծառայություն 18 ամիս, նրանք ազատվում են զինվորական ծառայությունից։ Բայց կա մի կատեգորիա, պարոն վարչապետ, նաև ձեր ուշադրություն եմ հրավիրում այս հարցի վրա, կա մի կատեգորիա, ովքեր ոչ թե 18 տարեկանից հետո են ընդունում Հայաստանի քաղաքացիություն, այլ անչափահաս տարիքում տարբեր հանգամանքներով։ Այդ մարդիկ ինչ-որ պատճառով ընդունել են հայ քաղաքացիություն, պահպանելով իրենց սկզբնական երկրի քաղաքացիությունը, մշտապես բնակվել են այդ երկրում, ապրել են, սովորել են, ծառայել են այդ երկրի զինված ուժերում մեր օրենքով սահմանված ժամանակահատվածով, բայց երբ որ 18 տարի լրացել է, մեխանիկորեն հայտնվել են Հայաստանի Հանրապետություն քրեական հետապնդման մեջ։ Եվ այդ մարդիկ կամ պետք է միատել Հայաստանում ծառայեն, կամ պետք է քերորեն հետապնդվեն կամ ստիված չմտնեն Հայաստանի Հանրապետություն։ Ես կարծում եմ, որ այս հարցի լուծումը կա, պետք է գտնվի, ես առաջարկներ ունեմ և խնդրում եմ քննարկում կազմակերպել և այս հարցի լուծումը գտնել, որովհետև չենք կարող մարդուն երկու անգամ ծառայել տալ կամ անհարգի քրեական հետապնդման ենթարկել։ Պետք է գտնել լուծումը, որը կա, և խնդրում եմ այս հարցի վերաբերյալ ձեր մոտեցումը, պարոն Պապիկյան։ Հարցին կարձագանքի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, համեցեք, պարոն Պապիկյան։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Թորոսյան։ Իմ նախնական դիրքորոշումը ցավով պիտի նշեմ, որ բացասական է, բայց իհարկե մենք միշտ բաց ենք քննարկման, որովհետև որպեսզի ամբողջությամբ և խորությամբ հասկանանք խնդիրը և նաև ձեր առաջարկության բովանդակությունը, անհրաժեշտ է ունենալ բովանդակային քննարկում։ Պաշտպանության նախարարությունը պատրաստ է այդ քննարկմանը, բայց ես կուզենամ նաև հնչեցնել, որ առաջին հայացքից անարդար թվացող այդ խնդիրը ինքը ունի մեծ պոտենցիալ նաև նոր հնարավորություններ ստեղծելու զարտուղի ճանապարհներով Հայաստանի Հանրապետության առաջ պարտքը կատարելու պարտավորությունից, ինչն ինձ համար ակնհայտ տեսանելի է, եթե քննարկման ժամանակ դուք կներկայացնեք փաստարկներ, որը հիմնավոր կլինի, մենք սրա շուրջ կարող ենք զրույցը շարունակել։ Այս բարի դրությամբ ես հասկանում եմ, որ շահառու խմբի մասին եք խոսում, բայց միևնույն ժամանակ հիշեք, որ այսօր բազմաթիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ իրենց զավակներին X տարիքում դարձնում են այլ երկրի քաղաքացի, որի արդյունքում նրանք ազատվում են մեր երկրի առաջ իրենց ունեցած պարտավորություններից, սակայն օգտվում են բոլոր արտոնություններից։ Եվ ըստ այդմ ես համարում եմ, որ խնդիրը ունի նաև բացասական պոտենցիալ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան։ Մենք բոլորովին տարբեր բաների մասին ենք խոսում։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք իմ ձևակերպմանը։ Սկզբնապես այլ երկրի քաղաքացի եղած, այդ երկրում ծնված մեծացած, հանգամանքների բերումով անչափահաս տարիքում հայ քաղաքացիություն ստացած, բայց իր սկզբնական երկրում ապրած և ծառայած մարդու մասին է խոսքը։ Այնինչ դուք ասում եք, շատ ճիշտ եք ասում, մինչև 14 տարեկան երեխուն գրանցումից անել, փախցնել, 27-ը լրանա հետ բերել, մենք այս օրերին, այս նստաշրջանում երկար ենք խոսել այդ թեմաների մասին, բայց իմ առաջարկած կատեգորիան որևէ ընդհանուր աղես չունի ձեր մտահոգությունների հետ, դրա համար անհրաժեշտ է ընդամենը խորքային քննարկում, որին այդպես էլ ես չեմ կարողանում հասնել, և ես խնդրում եմ ձեզ, կսպասեմ ձեր հրավերին կամ նախարարության համապատասխան ստորաբաժանումների, բայց խնդրում եմ առաջիկա կարճ ժամկետներում, որովհետև դա ահագնացող խնդիր է դառնում մեզ համար։
Սիրով կհրավիրենք, ուղղակի ձեր ակնկալիքը մեր համաձայնությունն է, մենք չենք կարող այս փուլում համաձայնվել, չեմ բանավիճի հիմա, կհանդիպենք, խոսենք, շնորհակալություն։